Այսօր եւս մեկ անգամ միասին փորձարկելու ենք բազում տարօրինակ եւ անհավատալի TikTok-յան լայֆհակներ եւ պարզենք թե ինչն է համացանցում խապկանք իսկ ինչը ճշմարտություն։ Մինչեւ վերջ մնացեք ինձ հետ, քանի որ տեսանյութն ուղղակի ապշեցուցիչ է ստացվել։ Չեմ ավազում, որ մինչեւ հիմա պայթման, այ Դե ինչ, ինչպես հասկացաք, այսօր միասին կրկին փորձելու ենք TikTok-ի լայֆհակներ։ Հանկանում եմ ամենասկզբում նշել, որ մեր այսօրվա TikTok-յան լայֆհակները մեկը մյուսից ահավոր հետաքրքիր են, այս պահին համացանցում ահավոր շատ են fake վիդեոները։ Այս վիդեոյով ցանկանում եմ պարզել, որն է իրականություն եւ որը խապկանք։ Դե ինչ, գնաց։ Առաջին TikTok-յան լայֆհակի համար մեզ պետք է այսպես մի հատ թղթադրա եւ մազերի համար նախատեսված այսպես բան, որով ուղում են մազերը։ Ինչպես տեսնում եք, լայֆհակում ցուցադրվում է, որ այս թղթադրամը այսպես լավ ճմրթած է լինում, որը հիմա ես կանեմ։ Այնուհետեւ այդ հարթուկով այսպես ուղում է թղթադրամը։ Հիմա տեսնենք արդյոք սա ճիշտ է, թե չկա այդպես բան։ Միացնում ենք սա, որպեսզի տականա, եւ փորձենք այս ճմրթված թղթադրամը ուղղել։ Չգիտեմ, կստացվի թե չէ, բայց գնացինք, արդեն փորձարկում ենք։ Ահա եւ վերջ թղթադրամը, ինչպես տեսնում եք, եկավ իր հին տեսքին։ Լայֆհակը համարում եմ ստացված։ Դե ինչ, շարժվում ենք առաջ։ Հաջորդ լայֆհակի համար մեզ պետք է այսպես մոմեր։ Այստեղ ջուր ունեմ, որի գույնը փոխել եմ զուտ գեղեցկության համար, եւ աման։ Ուրեմն համար առաջին ջուրը այսպես լցնում ենք այս ամանի մեջ։ Վերցնում ենք այս մոմերից, այսպես դնում ենք ջրի վրա։ 1 2 3։ Ահա։ Բասի, կարող է հիմա լինի։ Չեղ ավարա, բայց խի։ Ես չեմ հանձնում եւ մի հատ եմ փորձելու։ Կարող է ջուրը դատարկենք մի քիչ ուղակի։ Ջուրը դատարկեցինք, հիմա մի հատ սենց ենք փորձում։ Պետք է լիներ ախը։ Վերջին անգամ եմ փորձում, եթե չեղավ ուղակի անցնում ենք առաջ։ Գնացինք 1 2 3։ Հա, հելավ ջուրը, նայ, բարձրացավ ջուրը։ Տեսար եղավ վերջապես, ջուրը բարձրացավ, նայ։ Համարում եմ լայֆհակը ստացված վերջապես, ինչպես տեսնում եք, բաժակի մեջ ջուր է լցվել։ Հանում ենք, գնաց։ Վերջ։ Շարժվում ենք առաջ։ Հաջորդ լայֆհակի համար մեզ պետք է ականջի չոպ եւ փչովի դեզադոր, նաեւ sense բաժակով ջուրը անհրաժեշտ։ Ուրեմն այսինքն այս դեզադորը փչելու եմ այս ականջի չոպի վրա, այնուհետեւ մցնեմ այս ջրի մեջ եւ ուժեղ փոփիջակներ դուրս գա այս ջրի միջից։ Չգիտեմ, սա ճիշտ է թե սուտ, այժմ միասին կփորձենք սա, գնացինք։ Վրես չանես։ Հերիքա։ Արի, արի, մցնում ենք ջրի մեջ, դարի։ 1 2 3 Չեղա ոչ մի բան։ Երկրորդ փորձ, գնացինք, տեսնենք ես անգամ ոնց է լինում։ Մոտիկ պահի է, պիտի մոտիկ պահի, այսպես օծնի ինչ։ Հետո վերջի անգամ անում մի քիչ ուղակի շատ կփչեմ ես անգամ։ Ահա, եղավ։ Ինչպես տեսնում եք, լայֆհակը եղավ, նայ։ Դե ինչ, այս ահապուշ լայֆհակը համարում եմ հաջողված։ Անցնում ենք առաջ մեր այսօրվա 4-րդ լայֆհակին։ Գնացինք։ Հաջորդ լայֆհակի համար մեզ անհրաժեշտ է ձու եւ սխտորի այսպես մի հատ բճեղ։ Ասում են, որ ձվի դեղնուսը ձեռքով չես կարող վերցնել, այն ուղղակի ձեռքի հետ մեջ կպայթի, բայց հենց կպտում ես սխտորին, կարող ես ձեռքով հանգիստ վերցնել ձվի այդ դեղնուսը, քանի որ սխտորը ունի պաշտպանողական ռեակցիա, չգիտեմ ինչքանով է դա ճիշտ, ինչքանով սուտ, դրա համար այժմ միասին կանցնենք փորձերում, գնացինք։ Ջարդում ենք ձուն։ Արա ջարդեցի դեղնուսը։ Ինչ ապուշ եմ։ Մեկ անգամ էլ ենք փորձում գնամ ուրիշ ձու բերեմ կամ։ Ես վերադարձա նոր ձևով, ինչպես տեսնում եք, միանգամից անցնում ենք լայֆհակին։ Օքեյ, ես մեկ եղավ, այժմ։ Այժմ վերցնում ենք սխտորի այս հատիկը, ասենց լավ շփում ենք ձեռքերը այս սխտորով, ահա սխտորի հոտակարու ձեռներից էս։ Գնացինք։ Չեմ հավատում։ Արա սա իրական է։ Ստացվեց։ Մի հատ խնդրում եմ, ստեղ նկարի։ Հանգիստ բռնել եմ ու չի ջարդվում, նայեք։ Ու այսպես կարող ես առանձնացնել ձվի դեղնուցը ուրիշ ամանի մեջ։ Գնացեք, ես լայֆհակը ցույց տվեք ձեր ծնողներին, թե ինչպես կարելի է հեշտ առանձնացնել դեղնուցը սպիտակուցից։ Մի հատ խնդրում եմ, ստեղ նայեք, ինչ իդեալական է։ Սա դեռևս լավագույն լայֆհակներ, որ միասին արեցինք եւ այն հաջողված էր։ Դե ինչ, անցնում ենք առաջ մեր այսօրվա հաջորդ լայֆհակին։ Գնացինք։ Հաջորդ լայֆհակի համար կրկին մեզ անհրաժեշտ է սխտոր եւ ձու, բայց այս լայֆհակը լրիվ ուրիշ է, ուրեմն իմաստը կայանում է նրանում, որ ձուն ինչ ձևով ուզում ես կարող ես եփել, կարող ես կլոր եփել, կարող ես քառակուսի եփել եւ դրանում կոգնի այս սխտորը։ Այսինքն սխտորը կսում ենք թավայի վրա, այնուհետեւ այդ հատվածում լցնում ենք ձու եւ պետքա որ այդ ձևով ձուն եփվի։ Եկեք փորձենք եւ տեսնենք այս լայֆհակը ճիշտ է թե սուտ։ Մի ձևի չեմ հավատում, որ սա կարող է ճիշտ լինի, բայց եկեք փորձենք։ Սխտորով այսինքն քառակուսի ենք անում։ Ինչպես ասում եք, քառակուսի այդ պատկերը նկարեցինք սխտորով, այժմ այդ հատվածում պետքա լցնենք ձու եւ տեսնենք արդյոք կմնա ձուն այդ քառակուսու մեջ թե ոչ։ Գնացինք։ Լայֆհակը սուտ է, ինչպես տեսաք, ոչ մի քառակուսի պատկեր չեղավ։ Միանգամից շարժվում ենք առաջ, գնացինք։
Ուրեմն ցանկանում եմ նշել, որ մեզ մնացել է ընդամենը ուշադրություն 1000 հետևորդ, որպեսզի հասնենք 300,000 բաժանորդի։ Այնպես որ բոլորով փոքրացնում ենք վիդեոն, կտեսնեք մի հատ նշան, սեղմեք այդ նշանի վրա, կլինեք իմ ալիքի բաժանորդ եւ այլևս բաժ չեք թողի հետագա ավելի հետաքրքիր վիդեոները։ Այս վիդեոից հետո եկեք դառնանք 300,000 բաժանորդ եւ խոստանում եմ, որ հաջորդ վիդեոն լինելու է ահավոր հետաքրքիր եւ շատ մասշտաբային։ Դե ինչ, անցնում ենք հաջորդ լայֆհակին, գնացինք։ Հաջորդ լայֆհակի համար մեզ անհրաժեշտ է խնձոր եւ գինու բացիչ։ Ասում են գինու բացիչով կարում ես հանես խնձորի կտերը։ Եկեք տեսնենք դա ճիշտ է թե սուտ։ Գնացինք։ Այսինքն 1 2 3 Եկեք նույնը մի հատ տակից փորձենք։ Ինչպես տեսնում եք, ոչ մի բան էլ տեղի չունեցավ, այնպես որ TikTok-յան լայֆհակը սուտ էր կրկին։ Շարժվում ենք առաջ փորձարկելու մեր այսօրվա հաջորդ լայֆհակը։ Գնացինք։ Հաջորդ լայֆհակի համար պետք է գնանք մեքենայի մոտ։ Ուրեմն մեքենայի մեջ sense բռնվելու տեղ կա, ու այդ բռնվելու բանը շատ անգամներ sense ձեռքից էլ կարող ուղղակի փախնի։ Ու TikTok-ի լայֆհակում տեսել եմ, որ ինչ-որ պլասմաս կա, որը իջացնում ես, ու այդ բռնելու տեղը sense ուղիղ մնում է։ Եկեք գնանք տեսնենք, արդյոք դա իրական է թե ոչ։ Թեստան չունի այդ բռնվելու տեղը, դրա համար Honda-ի մեջ փորձենք։ Ուրեմն սա այդ բռնակն է, որի մասին խոսում էի, այստեղ պետք է լինի ինչ-որ պլասմաս, որը իջնում է, բայց ոնց հասկանում եմ, այս ավտոն չունի։ Ինձ թվում է, որոշ ավտոներ ունեն, իսկ որոշ ավտոներ չունեն։ Այնպես որ գնացեք այս լայֆհակը դուք փորձարկեք ձեր մեքենայի մեջ, այնուհետև մեկնաբանությունների բաժնում կգրեք, արդյոք այս լայֆհակը ձեր մոտ ստացվեց թե ոչ, այնպես որ կսպասեմ ձեր մեկնաբանություններին, իսկապես ինձ էլ է շատ հետաքրքիր այդ լայֆհակը սուտ էր թե իրականություն, այնպես որ գնացեք եւ փորձեք։ Հաջորդ լայֆհակի փորձարկման համար մեզ անհրաժեշտ է փոքր այսինքն սանր, փուչիկ եւ ծորակ։ Ուրեմն այս լայֆհակի իմաստը կայանում է նրանում, որ փուչիկը մի փոքր փչած վիճակում սանրը քսում ես փուչիկի վրա, այնուհետեւ պահում ես ջրի մոտ ու ջուրը շարժվում է։ Չգիտեմ ինչքանով է ճիշտ, ինչքանով սխալ, այնպես որ հիմա միասին փորձում ենք եւ բարձենք դա։ Դե ինչ ասում ենք փչելուն։ Այսքան հերիք է։ Այսինքն սանրը քսում ենք փուչիկի վրա, ուզում ենք փուչիկը չի պայթի։ Այնուհետեւ բացում ենք ծորակը։ Շատ քիչ։ Արա նոր եղավ է։ Հենց նոր եղավ, չնկարեցի լուրջ եմ, ասում արի մի հատ փորձենք։ Ինչպես տեսնում եք, լայֆը չի հաջողվեց, չգիտեմ ինչի հետ է կապված, բայց այնպես հույս ունեմ, որ լինելու է։ Չեմ ուզում սահաթվեմ, եկեք մի հատ գնանք ուրիշ ծորակի մոտ փորձենք, իսկ թվում է ծորակից է։ Ուրիշ ծորակի մոտ եմ գտնում, եկեք հիմա ստեղ փորձենք։ Չի լինում։ Չեմ հավատում եղավ, նայ մոտիկ ասում եմ սաները ջուրը բանն է լինում, նայ շարժվում է ջուրը։ Դե ինչ լայֆը համարում եմ ստացված, բարձր տրամադրությամբ շարժվում ենք առաջ, գնացինք։ Այժմ նկարում ենք նոր YouTube-յան վիդեո, ինչպես տեսնում եք, փորձարկում ենք շատ ու շատ TikTok-յան տարօրինակ լայֆհակներ։ Վստահ եմ, որ շատ-շատ եք հավանելու այս վիդեոն, այնպես որ սպասեք վաղը իմ YouTube-յան ալիքում նոր վիդեոյի։ Ինչպես տեսակ, Instagram-ի հետևորդները ամենաառաջինը տեղեկացվեցին, որ իրենց նոր վիդեոյը սպասվում, այնպես որ գնացեք հետևեք Instagram-ից, եթե ցանկանում եք ամենաառաջինը իմանալ հետագա նորությունների մասին։ Դե ինչ, շարժվում ենք առաջ, գնացինք։ Հաջորդ լայֆհակի համար մեզ անհրաժեշտ է չիպս, սրփիչ եւ մազի արտուկ։ Բացում ենք չիպսը։ Կերանք վերջացրեցինք, ուրեմն որ չիպսը չփչանա, ասում են սրփիչը դնում ես վրան, այնուհետեւ էս արտուկով այսենց անցկացնում ես ու չիպսը լրիվ փակվում է ու լինում է իր առաջին տեսքի պես։ Եկեք փորձենք այս լայֆհակը, տեսնենք ճիշտ է թե ոչ։ Առաջինը այսենց մի հատ օդը հանում ենք չիպսի միջից, միացնում ենք սա, սպասենք տաքանա եւ փորձարկենք։ Ինձ թվում է արդեն հերիքա մի 2 րոպեա անում էի։ Օրո, չեմ հավատում, ժողը որ տեղել է, նայեք, փակվել է չիպսը հենց առաջին իրա տեսքով, տեղ նայեք ինչ իդեալական է եղել։ Ու այս ձեւ չիպսը շատ թարմ կմնա, այնպես որ եթե գնել եք մեծ չիպս ու միջևերս չեք կարողանում ուտել, ապա անպայման օգտագործեք սա եւ չիպսը վերեք իր հին տեսքին։ Այժմ եկեք փորձենք էլի բացենք, տեսենք հեշտ է բացվում թե ոչ։ Տոչնի նույն ձևով բացվեց, այնպես որ լայֆհակը համարում եմ ստացված, շարժվում ենք առաջ, գնացինք։ Ասում են, որ լիմոնով եւ ականջի չոփով կարող ես թղթի վրա անտեսանելի գրես, այնուհետեւ կրակով այրես եւ այդ գրածը կարողանաս տեսնել։ Շատ-շատ հետաքրքիր է, այնպես որ փորձենք։ Չգիտեմ ինչի մտածում են, որ այս լայֆհակը ճիշտ է լինելու, ես որ եկեք միանգամից փորձենք։ Փաթախում ենք սա լիմոնի մեջ։ Ուրեմն թղթի վրա արդեն ես գրեցի, այժմ վառում ենք այս մոմը։ Անելնում արիստեից նկարի, արի նկարի, նկարի։ Կոպավ թուղթը։ Ուրեմն իմ անունն է գրե ու ռտարը, ինչպես տեսնում եք, ելնում է։ Հայտնվում է, նայ։ Խնդրեմ, գրել եք կարո թղթի վրա։ Հավոք սրտի ատառը վառվեց, բայց ինչպես տեսնում եք, լայֆը աշխատեց, այնպես որ եթե ցանկանում եք թաքուն մի բան գրել եւ փոխանցել մյուսին, ապա ինձ թվում է շատ օրիգինալ ձև է, բայց խնդրում եմ, տանը սա չփորձեք, քանի որ կարող է թուղթը վառվի եւ ամեն ինչ վատ վերջանա։ Մի խոսքով լայֆ հակը համարում եմ ստացված, անցնում ենք առաջ։
Հաջորդ լայֆհակի համար մեզ անհրաժեշտ է այս շիշը, որը փակված է ու մենակ բացիչով կարանք բացենք, բայց ես ամեն ինչ ալուծում, ասում են, եթե չունես բացիչ, ապա այս խցանով կարող ես այսինչ 2 մատով ուժ գործադրել եւ շիշը բացել, այնպես որ հիմա կփորձենք այս լայֆհակը։ Որը շիշ դժվար է։ Կարամ, չէ, անեմ հաստ։ Լուրջ իմ ասում եմ, սա բութիս կջարդվի։ Հրեմատ խնդրում նայք մատըս ինչ եղավ, բոլորի տանը կա բացիչ հաստատ, ես լայֆհակը հանկարծ չօգտագործեք, ահա որ դժվար ու անիմաս լայֆհակ էր, բայց փաստը մնում է փաստ, որ լայֆհակը հաջողվեց, դե ինչ շարժվում ենք առաջ։ Հաջորդ լայֆհակի համար մեզ անհրաժեշտ է այս փոքր կարակներից պատառաքաղ եւ հացի կտոր։ Կարակը բացելու եւ դանակով քսելու փոխարեն միած շատ հետաքրքիր միջոց կա, ասում են, որ պատառաքաղով ծակում ես կարակը եւ այսենց սխմում ես ու սենց օցաձև շատ սիրուն կարակը կարողանում ես քսել հացի վրա։ Հիմա կփորձենք տեսնենք արդյոք սա իրական է թե սուտ։ Այս մի կարակը պատրվեց, ինչպես տեսնում եք, վերցնում ենք հաջորդը եւ չենք ուսահատվում, միատ ենք փորձում։ Իսկ այս կարակի այս թղթի որակը շատ վատն է, դրա համար չի լինում, բայց վստահ եմ, որ մի քիչ պինդ լիներ թուղթը, հաստատ կլիներ, բայց փաստը մնում ապաս, որ մեզ մոտ այս լայֆհակը չստացվեց։ Անցնում ենք առաջ եւ փորձարկենք մեր այսօրվա վերջին լայֆհակը, որը իսկապես ահավոր ապշեցուցիչ է եւ ես վիդեոյի վրա սեղմել եք հենց այդ լայֆհակի պատճառով։ Գնացինք։ Վերջապես ասենք մեր այսօրվա վերջին լայֆհակին, որը ինձ համար շատ յուրահատուկ լայֆհակ է։ Հատուկ այս վիդեոյի համար ուղիղ մի ամիս առաջվանից չորացնում եմ այս կուկուռուզը փոքր։ Ասում եմ, որ այս կուկուռուզը դնում ենք միկրոալիքային բառարանի մեջ եւ այն դառնում է popcorn, սկսում է պայթել սրա մեջ, այնպես որ առանց ժամանակը կորցնելու միանգամից անցնում ենք փորձարկմանը, բացում ենք, դնում ենք այստեղ, միացնում եմ։ Հիմա պետքա որ պայթի։ Քիչի լինում, արա, խնդրում եմ էլի, մենակ թե լինի։ Օրո, չեմ հավատում։ Չեմ հավատում, արա։ Օրը սարեմ։ Լուրջ եմ ասում, չեմ հավատում։ Օրո, չեմ հավատում, էս իրական, հա։ Օրո։ Միշտ եմ պայթում ա, նայ, արի անջատենք։ Լուրջ եմ ասում, ես ապշած եմ։ Մենք ընտրում ստեղ նայ ոնց մխտրեցին գազը։ Տակ, հա։ Օ, շատ տակ է։ Իվերքյան։ Ինչ հետաքրքիր բան ա բերությունը։ Այս ինչ կարքի հետաքրքիր ա։ Մենք փորձենք, գնացինք։ Դուզեց։ Նույն popcorn-ն է, ինչ ուտում ենք, ուղակի անալի ա։ Լուրջ եմ ասում, հավատը չի գալի մինչև հիմա։ Ամբողջ վիդեոյի ընթացքում շունչս բաց էս լայֆհակին էի սпасել, որը ինչպես տեսնում եք հաջողվեց եւ այսենց սիրուն մխտրեց մեր կուխնյան, բայց կարևորը ստացվեց։ Եթե մինչև այստեղ նայեցիր վիդեոն, ապա մեկնաբանությունների բաժնում քո կողմից դիր 2 հատ պլյուս եւ անպայման լայքիր այս վիդեոն, հավաքում ենք 15000 լայք։ Դե ինչ արգելներ էս այս գեղեցիկ տեսարանով ցանկանում եմ ավարտել մեր այսօրվա վիդեոն։ Լավ մնացեք, կհանդիպենք ուսումնասիրում շատ շուտով։ Ցտեսություն։ Ես կտամ ամեն ինչ։